ήταν τσάρτανα και τον Ιγκομίτς. Եվ նպատակում ենք հիմնական նպատակը տեխնիկական նորագույն լուծումների և նորագույն պրոցեսների ներդրումը Հայաստանում և ինչու չէ նաև ի սկզբանե դրանց մասին ինֆորմացիոն տեղեկատվական մակարդակի բարձրացում։ Ունենք մի շարք պիլոտային ծրագրերը, որոնց շուրջ հիմա աշխատում ենք, ասեմ նաև, որ կոնկրետ հիմա կապված Հայաստանում տեղի ունեցող իրադարձությունների հետ, ձեր շտատում դրել ենք էներգետիկայի վրա և զբաղվում ենք էներգետիկայով։ Շնորհակալություն։